Մարտի 4-ին Պաշտպանության նախարար Վաղարշ Ակարությունյանը հանդիպել է Հայ-Ռուսական Միացյալ Զորախմբի հրամանատարական կազմին։ Աշխատանքային այցի ընթացքում Միացյալ Զորախմբի հրամանատար գեներալ-լեյտենանտ Տիգրան Փարվանյանը Պաշտպանական գերատեսչության ղեկավարին է ներկայացել Հայ-Ռուսական ռազմական համագործակցության շրջանակում իրականացվող ընթացիկ միջոցառումներն ու փոխգործակցության ԱՄՌՊ նմանամիտված ծրագրերի իրագործման ընթացքը։ Նույն օրը նախարար Հարությունյանը եղել է նաև զինվաճուժերի գլխավոր շտաբի ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի վարչությունում, որտեղ խորհրդակցություն է անցկացրել զորատեսակի հրամանատարական կազմի հետ, ծանոթացել ենթակա զինանձնակազմի աշխատանքային պայմաններին։ Ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի վարչության պետ գնդապետ Արթուր Կումելովը նախարարին է ներկայացրել զորատեսակի գործառույթները, ընթացիկ խնդիրներն ու առաջիկա պլանային միջոցառումները։ Շրջայցի ընթացքում Պաշտպանության նախարարը Հայ-Ռուսական Միացյալ Զորախմբի և Վարչության ղեկավար կազմերին տվել է համապատասխան հանձնարարականներ և ցուցումներ։